Այսօրվա իմ թեման ես վերնագրել եմ արյան գործը, the work of the blood, արյան գործը։ Ես միշտ եմ ասել ձերներ, երբ մենք ունենում ենք հաղորդության սեղան, սա ծիսական մաս չի, հաղորդությունը դա ծիսակատարություն չի, դա այն չի, որ մենք դնենք ու կարգ դնենք եկեղեցու մեջ, Եվ այդ կարգով վարվենք։ Ինչ էր ասում Տեր Իսուս, որ մենք երբ որ սա անենք, անենք իր հիշատակի համար, և Քրիստոսի մարմնի գործը պատմենք, Քրիստոսի մարմնի գործը պատմենք, որովհետև մենք ոչ մի այլ կերպ որևէ բանից չենք ազատագրվում, մեր ազատագրության միջոցը նրա մարմնի մեջ կատարած գործն է, որոնցից մեկը նաև արյունն է։ Եվ այսօր, այս օրհնյալ մարտի երկրորդ կիրակի օրը, ես ուզում եմ խոսել այդ մասին։ Պիտի նշեմ մի քանի կետեր արյան գործի մասին, մի քանի կետեր, կետերը բավական շատ են, դրա համար ես պիտի փորձեմ շատ հակիր ձևով տեղավորվել ժամանակի մեջ, որտև չեմ ուզում հոգնեցնեմ ձեր միտքը, բայց շատ եմ ուզում, որ ինչ որ լսվի և ընդունվի հավատքով, որովհետև եթե մենք չենք հավատում լսած խոսքին, այն մեր կյանքում ազդեցություն չի կարող ունենա, խոսքը պիտի հավատքով շաղախվի մեր մեջ։ Իսրայելի մեծագույն խնդիրը դա էր, նրանք տեսան անպատմելի հրաշքներ, նրանք տեսան մի բաներ, որ մենք կասենք անհնարին է այդպիսի բաներ տեսնել ու մնալ անհավատ, անհնարին է այդպիսի բաներ տեսնել և նորից չապավինել Աստծուն, բայց մենք տեսնում ենք մի ամբողջ սերունդ, եթե այսպես ասեմ, իմ հասակակից մարդիկ, Հեսուի, Քաղեբի հասակակից մարդիկ, Մովսեսի հասակակից մարդիկ, այդ բոլոր այդ սերունդից հավատաց երկու մարդ, և Եբրայեցի 4-րդ գլխի առաջի խոսքում ասում է, ինչն էր պատճառը, որ նրանք չկարողացան հավատան։ Խոսքը իրենց մեջ հավատքով չխառնվեց։ Ուրեմն աղոթենք, որ Աստված իր խոսքը հավատքով խառնի մեր մեջ, որովհետև մենք ամեն անգամ, որ հավաքվում ենք, մենք երբ նստում ենք այս կենաց խոսքի առաջ, մեր նպատակը այն չի, որ մեր միտքը գաղափարը զարգացնենք, մենք դա անում ենք, որպիսի մեր հավատքը Տեր Իսուսի վրա ավելանա։ Մի հատված պիտի կարդամ, և որից հետո պիտի աղոթքանենք։ Ուրեմ, համարը այսպիսին է, մենք Աստծո հետ ուխտի մեջ ենք Քրիստոսի արյունով, և ունենք մեղքերի թողություն այդ նույն արյունով։ Եվ Մաթևոս ավետարան, գլուխ 26-27-28 խոսքերում այսպես է գրված. Այն ժամանակ ինքը, այսինքն Տեր Իսուս, վերցրեց բաժակը և գողություն հայտնելով տվեց նրանց և ասաց, խմեք սրանից դուք բոլորդ, սա իմ արյունն է նոր ուխտի, որը կթափվի շատերի մեղքերի թողության համար։ Սա իմ արյունն է նոր ուխտի, որ կթափվի շատերի մեղքերի թողության համար։ Եվ ուխտ, և մեղքերի թողություն։ Երկնավոր Հայր, խնդրում ենք քեզանից, որ քո Սուրբ Հոգով ուսուցանես մեզ։ Մենք գիտակցում ենք, մենք հասկանում ենք, մենք համոզված ենք, մարդու իմաստությունը չի կարող մեզ սովորեցնի,
քո Սուրբ Հոգին է, որ կարող է մեզ սովորեցնի։ Դրա համար խնդրում եմ քեզ, Սուրբ Հոգուց զորությունով սովորեցրու մեզ այն, ինչ որ հոգևոր է, որովհետև մարդու բաները մենք գիտենք մարդու հոգուց, իսկ Աստծո բաները մենք գիտենք քո Սուրբ Հոգուց։ Խնդրում ենք, Սուրբ Հոգովդ ուսուցանիր մեզ, Սուրբ Հոգովդ հայտնի արա մեզ։ Հիսուսի անունով ենք աղոթում, ամեն։ Բացենք միասին Եբրայեցիս գլուխ 8, պիտի կարդանք 10 խոսքից։ Hebrews 8, starting from verse 10. Որովհետև այս է այն ուխտը, որ ես կանեմ Իսրայելի տան հետ, այն օրերից հետո, ասում է Տերը. Ես կդնեմ իմ օրենքը նրանց մտքի մեջ, և այն կգրեմ նրանց սրտի վրա։ Եվ ես կլինեմ նրանց Աստվածը, և նրանք կլինեն իմ ժողովուրդը։ Եվ նրանցից ոչ մեկը չի սովորեցնի իր դրածուն և ոչ էլ իր եղբորը, ասելով, թե ճանաչիր տիրոջը, որովհետև բոլորը կճանաչեն ինձ, փոքրից մինչև մեծը, որովհետև ես ողորմած կլինեմ նրանց անարդարություններին և նրանց մեղքերին և նրանց անորեն գործերին, ես այլևս չեմ հիշի։ Եվ այսպես ասելով նոր ուխտ, ինքը հնացրել է առաջինը, որովհետև այն, ինչ որ հնանում է և ծերանում է, մոտ է կորստյան։ Մենք Աստծո հետ ուխտի մեջ ենք, մենք Աստծո հետ ուխտի մեջ ենք Հիսուս Քրիստոսի արյունով։ Եվ մեզ որպես ուխտի ժողովուրդ իր խոստումը հետևյալն է. ոչ ոք չի սովորեցնի իր ընկերին, ոչ ոք չի սովորեցնի իր դրածուն, ոչ ոք չի ասի ճանաչիր տիրոջը, նրանց փոքրից մինչև մեծը կճանաչեն տիրոջը։ Հիմա հարց, արդյոք կարիք կա, որ հովիվը, ուսուցիչը, առաքյալը, մարգարեն, ավետարանիչը խոսեն, քարոզեն, ուսուցանեն։ Այո, կա, բայց մի բան հստակ է, քարոզում է հովիվը, սովորեցնում է հովիվը, ուսուցիչը և մյուս, ինչպես արդեն նշեցի, բայց եթե չի սովորեցնում օծությունը, մենք չենք սովորում Աստծուց, մենք լսում ենք մարդուց, բայց սովորում ենք Աստծուց, մեզ սովորեցնում է տիրոջ հոգին, ուխտը, նոր ուխտը այդպիսին էր, հին ուխտի մեջ մենք գիտենք, որ ժողովուրդը ասաց Մովսեսին, Մովսես գնա լեռը, թող Աստված քեզ խոսի ու դու արի ու մեզ ասա, այո, բայց նոր ուխտով այլևս այսպես չի։ Եթե դուք սպասում եք, որ դուք պիտի սովորեք հովվից ու դուք չունեք խոսքի հետ շփում, դուք չունեք Աստծո հետ շփում, դուք պիտի հասկանաք, որ ուխտի մեջ զանցառություն կա այդ դեպքում, որովհետև նոր ուխտը այսպիսին է, նրանց փոքրից մինչև մեծ ես պիտի սովորեցնեմ։ Ոչ ոք չի ասի իր ընկերին ճանաչիր տիրոջը, նրանք բոլորը կճանաչեն ինձ, ես կլինեմ ողորմած նրանց անօրենություններին և հանցանքներին ու մեղքերին, այլևս չեմ հիշատակի կտամ մեղքերի թողություն։ Եվ հիմա հինը անցավ, որպիսի նորը հաստատվի, այն որ հինն էր և ծերացել էր, մոտ էր անցնելու, այն անցավ, որպիսի նորը հաստատվի։ Դրա համար մենք պիտի հասկանանք մի բան, այսօր հայտնվում են ուսուցիչներ, որոնք ասում են, ինչ որ դուք սովորել եք դրեք մի կողմ, ես ձեզ պիտի սովորեցնեմ, սրանք ուխտին հակառակ խոսող մարդիկ են։ Ես նորից եմ ասում, պատվեք ձեր ուսուցիչներին, պատվեք այն մարդկանց, որոնցից դուք սովորում եք, ինչպես որ տիրոջ խոսքն է ասում, աշակերտը թող ամեն բանի մեջ պատիվ տա իրեն ուսուցանողին, ձեր ուսուցչին պատիվ տվեք, բայց հասկացեք մի բան, ուսուցանող աղբյուրը մարդը չի, սովորեցնողը ես չեմ,
Մի հատ օրինակ ասեմ, գրված է, ծովափին Պողոսը խոսում էր, որոշ կանայք էին հավաքված, նրանց հետ խոսում էր, եւ ասում է, Տերը բացեց Լիդիայի միտքը, որ հասկանա Պողոսի ասացները. Եթե Տերը չբացի մեր միտքը, մենք չենք հասկանա, իսկ մեր միտքը բացվում է արյան շնորհքով, արյունն է ցողվում մեր մտքերի վրա, եւ մեր ապականված միտքը փոխվում է անապականության, մեր մարմնավոր միտքը փոխվում է հոգևորի, ամեն։ Երրորդ, մենք գնված ենք Քրիստոսի արյունով, ամեն։ Այդ մասին գրում է Պետրոսը, իր առաջի Պետրոս, գլուխ 1, 18 և 19 խոսքերում։ Իմացեք այս, որ դուք չփրկվեցիք ապականացու արծաթով կամ ոսկով ձեր հայրերից ավանդված ունայն ճամփաներով, հապա Քրիստոսի թանկագին արյունով որպես անբից և անարատ գարի։ Մեր փրկագինն է, մեր փրկագինը արծաթ և ոսկի չի։ Մենք չենք փրկվում, 49 սաղմոսում ասում է մարդի անձի փրկագինը սուղ է, և այն մնում է անվճար, սուղ է, ինչքան է սուղ, եթե աշխարի բոլոր ունեցվածքը հավաքվի, մի անձի փրկագինը չի տրվի, եթե աշխարի բոլոր արյուն ունեցողների արյունը թափվի, մեկ անձի փրկագինը չի տրվի, բայց օրդնյալ լինի Աստված, որ իր որդու արյունով տվեց մեր անձի փրկագինը, հալելույա։ Չորորդ, առանց արյունի թողություն չկա։ Եբրայեցիս 9:22-ում ասում է, ըստ օրենքի ամեն բան մաքրվում էր արյունով, և առանց արյուն թափելու չկար մեղքերի թողություն։ Մենք կարող ենք խոստովանվենք մեր մեղքերը, մենք կարող ենք զղջանք մեր մեղքերից։ Եղբայրը վկայեց, որ ինքը մեղքի ծանրություն էր զգում իր վրա։ Ես ձեր մեջ վկայել եմ, որ ես տիրոջը ընդունել եմ 74 թվին, բայց հետո դիպվածների բերումով մինչև 85 թիվը ես թողել եմ տիրոջը, 74 թվին ես 16 տարեկան տղայի, ընդունեցի տիրոջը, բայց տանս մեջ եղավ խնդիրներ, հայրս բարձացրեց մեծ աղմուկ, հավատքի դեմ, և մեծ ջարդ ու ծեեց ու նեղություններ առաջացավ, և ես չդիմանալով այդ փորձություններին թողեցի տիրոջը, մինչև 85 թիվ, 85 թվին ինչպես եղբայրը ասեց, որ իրեն ոչ ոք չի վկայել, ես էլ ոչ մեկից չեմ վկայվել, 85 թվին Աստված ինձ դարձրեց, և իմ կրծքի մեջ կար ծանր բեռ, այստեղ կանգնած մի ֆիզիկական զգալի բան, կարծես ֆիզիկական մի բան է, այսպես ծանրացել այստեղ ու ոչ առաջ է գնում, ոչ էլ հետ ու սպանում է ինձ, բայց երբ ես այդ տեղը մի ամիս Աստծո հետ կռիվ տալուց հետո, որ ես չեմ ուզում գամ քո հետևից, բայց մի ամիս հետո տեսա, որ ես չունեմ ուրիշ ընտրություն, ես պիտի գնամ տիրոջ հետևից, և կանգնեցի տիրոջ առաջ, և խոստովանվեցի մեղքերը, այդ արյունը, այդ գունդը իմ կրծքից հեռացրեց, և տեղում ինչպես եղբայր ասես, դարձա փետուրի պես, դարձա թեթև, դարձա ուրախ, ես վեր կացասելներ, ու վեցը ամբողջ ժամ այդ դատարկ տան մեջ ես պատտվում էի ու եղքում էի ու փառաբանում էի Աստծուն, և այդ շնորհքը պատկանում է արյան զորությանը, արյունն է տալիս մեր մեղքերի թողություն։ Հիսուսի արյունը մաքրում է բոլոր մեղքերը։ Առաջի Հովանու 1:7-ում ասում է, բայց եթե քայլենք լույսի մեջ, ինչպես որ նա լույսի մեջ է, մենք հաղորդություն կունենանք իրար հետ, և Հիսուս Քրիստոսի արյունը կմաքրի մեզ մեր բոլոր մեղքերից։ Հիսուս Քրիստոսի արյունը կմաքրի մեզ
մեր բոլոր մեղքերից։ Գիտեք, ամեն անգամ, երբ ես այս մասին խոսում եմ, արդեն 37 տարի այս ճանապարհի մեջ եմ, 38-րդ տարվա մեջ է, ամեն անգամ, գիտեք, այնպիսի երախտագիտությամբ եմ հասկանում, որ մեղքերիս եղավ թողություն, որովհետև այն ցավը, որ մեղքը տվել է ինձ, ոչ ոք ինձ այդպես չի ցավեցրել, ինչպես մեղքը։ Մեղքը, մեղքից ցավացած մարդիկ, երբ կարդան այս տողերը, եթե 37 տարի ամեն օր նորից կրկնվի, որ Քրիստոսի արյունը ներեց մեղքերս, Քրիստոսի արյունը ներեց մեղքերս, Քրիստոսի արյունը ներեց մեղքերս, երբեք այն չի դառնա հասարակած խոսք, երբեք այն չի դառնա, որ բավական է արդեն, ինչքան ասեցիր, ինչքան կարելի է նույնը կրկնել, սիրելիներ, մեղքից տառապած մարդու համար այս խոսքը ասելը ինքը հասկանում է, որ ինչից է ինքը ազատվել։ Եթե դու երբևէ զգացել ես մեղքից անրությունը, եւ հիմա լսում ես, որ Գողգոթայի գառան արյունը վերցրել է քո մեղքերը, Հովանես նայեց Հիսուսի վրա ու ասաց, ահա Աստծո գառը, որ կվերցնի աշխարհի մեղքը, եւ այդ աշխարհի մեջ էի ես, մեղքը քրքրել էր իմ հոգին, մեղքը ինձ զրկել էր ամեն բարիքից, եւ հայտնվեց իմ առաքյալը, իմ կյանքի հեղինակը, Հիսուս Քրիստոսը, եւ վճարեց իմ մեղքի գինը, որպեսզի ես այսօր մեղքից ազատ լինելով կարողանամ պաշտեմ կենթանի Աստծուն, թողորտնվի նրա անունը։ Արյունը հաշտեցնում է եւ խաղաղություն է անում։ Կողոսացիս 1:20-ում ասում է. Եվ նրանով հաշտեցրեց ամեն բան իր հետ, թե երկրի վրա եղողները եւ թե երկնքի մեջ եղողները, այնպես խաղաղություն արեց նրա խաչի վրա թափված արյունով։ Զարմանք է։ Սելներ ես սա կրկնել եմ, երբ որ մի կողմը պարտվում է եւ ինքը տեսնում է, որ ինքը տկար է, ինքը միշտ կոմպրոմիսի է գնում, ինքը միշտ ուժեղից խնդրում է, որ պլիզ էլի թույլ տուր, մենք էլ ապրենք, մենք էլ լինենք, հասկանում ես, աշխարհի մեջ այդպես է, եթե մի պետություն ուժեղ է մյուսից, ինքն է թելադրում իր կանոնները, ինքն է թելադրում իր կանոնները, բայց Աստծո մոտ այդպես չի, Աստված ինքը ուժեղ է եւ անհամեմատ ուժեղ է, ազգերը միատեղ հավաքված նրա առաջ փոշու կշիրեն կշերքի վրա, փոշու են նման, կշերքի վրա ազգերը միատեղ հավաքված, դույլի մեջ եղող ջրի կաթիլի են նման այդ Աստծո առաջ, բայց այդ Աստված չասեց, դուք արել եք, դուք շինել եք, հիմա դուք էլ քաշեք, ինքը առաջինը եղավ, որ մեկնեց հաշտության ձեռք, եւ ինքը եկել է հաշտեցնելու, ոչ թե ցուլի արյունով, հապա իր պատվական ու սուրբ արյունով եկել է, որպիսի մեզ հաշտեցնի իր հետ։ Նրա մեկնած ձեռքին ասենք ամեն, նրա մեկնած ձեռքին մեկնենք մեր ձեռքը, նրան տանք ամեն արտոնությունը, նա հզորն է, հասկացեք, հասկացեք, մենք եթե չունենանք այս բոլոր ճշմարտությունը մեր առջև դրված, մենք ելք ունենք, մենք հիմա կանգնում ենք այստեղ, պարծենալով խոսում ենք ելքի մասին, իհարկե մեր պարծանքը մեր անձը չի, Տերն է, բայց պիտի հասկանանք մի բան, եթե Աստված չհայտներ այս բոլորը, ով կարող էր գտնել այս ճանապարհը։ Տերը ասեց Իսրայելին,
հետևիր իմ ամպիսունին եւ գրակի սունին, որտեւ այս ճանապարհը, որով դու գնում ես, դու անցյալում այս ճանապարհով չես գնացել։ Մենք էլ ենք ճանապարհ գնում, եւ մենք չգիտենք այս ճանապարհը։ Եւ հասկանում եք մի բան, արյունը մեր մեջ տեղ պատրաստեց, որ Սուրբ Հոգին գա։ Եթե չլիներ գառան արյունը, մենք չենք կարող առնենք Սուրբ Հոգուն։ Մենք Սուրբ Հոգուն առել ենք, որովհետև սկզբում գառան արյունը լվացել է մեր ներսը, տեղ է պատրաստել Սուրբ Հոգու համար, որ նա գա եւ բնակվի մեր մեջ։ Հալելույա։ Հիսուսով մենք ունենք փրկություն։ Եփեսացիս 1:7-ում ասում է. Նրանում մենք ունենք փրկություն, նրա արյունով մեղքերի թողություն, իր շնորհքի հարստության ճոխության չափով։ Սելներ, կրոնը գիտեք ինչի անում։ Կրոնը փորձում է վաստակի փրկությունը։ Կրոնը աշխատում է։ Պիտի հասնեմ, ինչ անեմ, ինչ անեմ, ինչ անեմ։ Մարտին Լյութերը ուզում էր անպայման շնորհ գտնել Աստծո առաջ։ Եվ ասում է, այդ կաթոլիկ եկեղեցու շինած աստիճանները, չգիտեմ, քանի 100 աստիճան, ինքը ծունկերի վրա բարձրանում էր այդ աստիճաններով, որ ինչ անի, որ favor գտնի, շնոր գտնի տիրոջ առաջ, որ Տերը նայի իր արյունոտված ծունկերին եւ ասի, դու վաստակեցիր, բայց հենց այդտեղ եկել է Մաղաքեի բերանով ասված խոսքը, արդարը հավատքից կապրի, արդարը հավատքից կապրի, փրկությունը հավատքից է, այն վաստակելով չի, այն հավատալով է, այն ծրի պարգև է տրված մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Հալելույա։ Քրիստոսի արյունը մաքրում է մեր խղճմտանքը։ Եբրայեցի 9:14 Որքան առավել, այստեղ վերևում ասում է, ցուլերի արյունը, նոխազների արյունը, մաքրում էր ընդամենը մարմինը արտաքնապես։ Բայց 14 խոսքում ասում է, որքան առավել Քրիստոսի արյունը, որ իր անձը հավիտենական օգու ձեռքով անարատ զոհ մատուցեց Աստծուն, կսրբե ձեր խղճմտանքը մեռած գործերից կենթանի Աստծուն պաշտելու։ Մենք այլևս չենք ծառայում մեռած գործերի, մենք ծառայում ենք կենթանի Աստծուն։ Եվ այդ շնորը, որ մեր խիղճը լվացվի, մեր խիղճը լինի մաքրված, դա արել է կենթանի Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյունը։ Հիսուսի արյունը տալիս է մեզ համարձակություն։ Եբրայեցի 10:19-20 Դրա համար, եղբայրներ, սրբարանը մտնելու արտոնություն ունենք Հիսուսի արյունով, այն նոր ու կենթանի ճանապարով, որ ինքը բացեց վարագույրից այն կողմ։ Մենք հաճախ ջանում ենք, որ գա այդ ներկայությունը։ Փորձում ենք նվաճենք այդ ներկայությունը։ Փորձում ենք վաստակենք այդ ներկայությունը։ Հասկանում եք, բայց մենք սրբարանը մտնելու արտոնություն ունենք։ Այն երկրավոր խորանը, որ շինված էր, այնտեղի սրբության սրբոցը քահանայապետը ուներ իրավունք մտնելու եւ այն էլ տարին մեկ անգամ։ Բայց հիմա մենք ամեն վարկյան կարող ենք մտնենք սրբարան։ Ոչ թե որ պիտի լինի հովիվ, որ պիտի լինի մարգարե, որ պիտի ունենա բարձր պաշտոն, այլ փոքրից մինչև մեծը մեզ գառան արյունով տրված է արտոնություն մտնելու սրբարան։ Հիսուսի արյունը սրբացնում է իր ժողովրդին։ Եբրայեցի 13:12 Դրա համար Հիսուսն էլ, որպեսզի կարողանա սրբացնել իր ժողովրդին, չարչարվեց դռներից դուրս։
մենք սրբացած ժողովուրդ ենք։ Եղբայրներ, քույրեր, հաճախ երբ ասում ես մենք սրբացած ժողովուրդ ենք, մարդ ասում է, հիմա ինչ, գնանք ինչ ուզենք անենք, ով է դա ասում։ Ինչպես կարող ենք մենք գնանք ինչ ուզենք անենք։ Բագինը, բագինը, ով կարող է ոտնատակ տա գինը եւ ապրի։ Այդ գինը ոտնատակ տվողը դատաստանի պիտի արժանանա։ Դրա համար, երբ ասվում է մենք սրբացած ենք, մենք սուրբ ժողովուրդ ենք, դա չի արտոնում մեզ, որ գնանք անենք ինչ որ ուզենք, ապա հասկանում ենք, արյան տակ է մեզ պետք մնալ։ Եթե այդ ամպիսյունը ծածկում էր Իսրայելին, այդ արյան սյունը ծածկում է մեզ։ Գիտեք, մինչև այսօր, որ աշխարհը գոյություն ունի, Հիսուսի արյունն է պատճառը։ Մենք ինքներս նայում ենք եւ չենք կարողանում համբերենք։ Օրինակ, նայում ենք մի բռնապետ, դաժանություն է անում մարդկության հանդեպ։ Մենք ասում ենք, չի գտնվի ինձ մեկը դրան սպանի, հա՞։ Չի գտնվի ինձ մեկը համարձակ լինի դրան սպանի։ Բայց լսեք, նա որ կարող է անարգելք մտնի եւ դրան սպանի, որ ոչ դրա զորախումբը, ոչ դրա զենքերը, ոչ դրա միջոցները չեն կարող նրան արգելեն, նա համբերությամբ նորից նայում է նրանց վրա, եւ այդ համբերության պատճառը նրա արյունն է, որ ինչպես օզոնի շերտը պահում է արևի կիզող հատկություններից, այդպես Քրիստոսի արյունը ամեն անգամ, երբ Աստված ուզում է ցասումը թափի ժողովրդի բազմության վրա, նա նայում է այդ արյան միջով, եւ նրա բարկությունը կասեցվում է, որտեւ նա տակավին փրկում է, նա տակավին փնտրում է, եւ ուզում է այդ արյունով տա մեղքերի թողություն, օրդնյալ լինի անունը նրա։ Հիսուսի արյունը մեր փրկագինն է։ Մատթեոս 20:28, ինչպես որ մարդու որդին չեկավ ծառայություն ընդունելու, հապա ծառայելու եւ իր անձը տալու շատերի համար որպես փրկագին։ Հիսուսի արյունը իմ եւ քո անձի փրկագինն է։ Փրկագնված եմ ես գառան արյունով, Հիսուսի արյունով, եւ մենք երախտապարտ ենք Տիրոջը։ Մենք պարտական ենք այս Տիրոջը ծառայենք կատարյալ նվիրումով։ Մենք ոչինչ չունենք, ոչ աջ, ոչ ձախ։ Մենք չենք ուզում ոչ մի բարիք նրանից անկախ, ինչպես ասում էր Դավիթը։ Ոչ մի բարիք քեզանից անկախ չեմ ուզում։ Չեմ ուզում ոչինչ։ Ուզում եմ ամեն բան քո մեջ։ Ուզում եմ ամեն բան քեզանից, որովհետև այս կետերը, որ մենք լսում ենք, ամեն մի կետը մեր մեջ պիտի առաջացնի սրտի կատարյալ գոհունակություն։ Մենք պիտի հասկանանք, նա չտվեց, որովհետև արժանիք կար։ Գիտեք, մարդիկ այսօր իրենց կատեգորիաների են բաժանում։ Կատեգորիաների են բաժանում։ Ավելի բարձր կատեգորիա, ավելի ցածր լեվելների վրա են դնում մարդիկ իրենց վրա։ Բայց հասկացեք, եկեք դառնանք այն օրիգինալ տեղը, որտեղ նա եկավ ու մեզ գտավ։ Երբ նա եկավ ու մեզ գտավ, ես, Արսենը, Հասմիկը, բոլոր այստեղ գտնվողները, բոլոր ամենամեծ եկեղեցիներում գտնվողները, բոլոր աշխարհում մեկ գտնվողները, մենք մեր հանցանքների ու մեղքերի մեջ մեռած էինք, նա մեզ կենթանացրեց։ Էլ ի՞նչ պարծանք, էլ ի՞նչ պարծանք, կորավ պարծանքը, չկա պարծանք, կրթությունը չի դա պարծանք, լավ մարդ լինելը չի դա պարծանք, ապրել սուրբ կյանք չի դա պարծանք, բոլոր պարծանքը նրա արյունի մեջ է, որ արեց այդ մեծ փրկագինը մեզ համար։ Նա մեզ ճերմակեցրել է, գառան արյունը մեզ հագցրել է ճերմակ հանդերձներ։ Հալելույա։ Այդ մասին գրված է Հայտնություն 7:14-ում։ Եվ ես ասացի նրան, Տեր, դու գիտես,
երբ հրեշտակը ցույց էր տալիս բյուրբյուրոց եւ հազարհազարոց ժողովուրդ եւ Հովանեսին ասում էր ովքեր են սրանք Հովանեսն ասում էր Տեր դու գիտես եւ նա ասաց ինձ սրանք մեծ նեղությունից եկողներն են որոնք լվացին իրենց հանդերձները եւ ճերմակեցրին գառան արյունով Գառան արյունով ճերմակեցված հանդերձ է քեզ տված հանդերձդ պահիր չկեղտոտես հանդերձդ մաքուր պահիր որտեվ հիշիր այն առակը եթե չլինի այդ հանդերձը դու այդ հարսանյաց սրահում չես մտնի մտավ թագավորը ներս ու ասում է մեկին տեսավ հանդերձ չունի ընկեր դու ինչպես ես մտել այստեղ առանց հանդերձ ոչ մեկ այդ հանդիսության տեղը չի մտնի այդ հանդերձը Քրիստոսի արյունով ճերմակացած հանդերձն է որ մենք հագած ենք ճերմանքներով պատտվիր մաքուր պատտվիր քո տիրոջ արտված հանդերձը մի կեղտոտիր ասում եմ մի եղբայր հավատքի է հավատքի մեջ է լինում մյուսը հանցագործ եւ այս հավատքի մեջ եղող եղբայրը միշտ հորդորում է այս հանցագործին որ Please, էլի թող այդ քո ճանապարհը, վտանգավոր ճանապարհի մեջ ես, ասում է չեր թողում։ Եվ լինում է մի օր, որ այս հանցագործ եղբայրը կռվի մեջ մեկին դանակահարում է։ Եվ ոստիկանները գալիս են հետևից։ Եվ այս եղբայրը վախից ու ահից շփոթված մտնում է ներս, դանակը ձեռքին, արյունոտ հանդերձներով, այդ հավատքի եղբայրը դուրս է գալիս իրեն ընդառաջ։ Ասում է, ի՞նչ վիճակ է։ Ասում եմ մարդ եմ սպանել եղբայր, ինձ թաքցրու, թե չէ ինձ գնդակահարեն։ Ասում է եղբայրն ասում է հանիր հանդերձներդ, շուտով հանում է հանդերձները, ինքը ակնում է այդ եղբոր արյունոտ հանդերձները եւ եղբորը տանում է թաքցնում է։ Եվ ոստիկանները մտնում են եւ ի՞նչ, հանցանքը հայտնի է, վերցնում տանում են այս եղբորը։ Այս եղբայրը հանցագործը մի ժամանակ թաքնվելուց հետո ասում է Ինքը իրեն է գալիս կարծես, ասում է այ մարդ գնամ, խոստովանվեմ, ասեմ, իմ եղբայրը չէր անցավորը, ես եմ անցավորը։ Փլիզ արձակեք իմ եղբորը, ինձ պիտի դատեք, ես եմ արժան մահի։ Ասում է երբ գնում է, մտնում է ներս, այդ բանտապետից հետա քրքրվում է, եղբոր անունն ազգանունն է տալիս, ասում են նրան 3 գնդակը հարեցին։ Եվ ասում է այս եղբայրը ապշած, ասում է բայց ես եմ արել այդ անցանքը, ինչու եք իմ եղբորը գնդակ արել։ Ասում է արդեն իսկ հանցանքի համար տրված է պատիժը դու ազատ ես եթե անգամ դու ես արել գնա դու ազատ ես ասում է երբ որ նա ուզում էր դուրս գար բանդապետ ասեց մի թերթիկ է տվել քեզ քո եղբայրը մահից առաջ եւ ասում է ինքը վերցրեց ու կարդաց է թերթիկը եղբայրս այն հանդերձները որ ես տվեցի քեզ այդ հանդերձներով ես գնում եմ Աստծո տուն այդ հանդերձներով ես կանգնում եմ տիրոջ առաջ Հանկարծ այդ հանդերձները չտանես այն արյունոտ ճանապարհի մեջ, որի մեջ դու ժամանակին գնում էիր։ Սա ճիշտ նույն պատմությունն է։ Մենք մեր հանցանքների մեջ էինք եւ նա մեր հանցանքի համար վճարեց եւ մեզ տվեց սպիտակ հանդերձներ։ Հանդերձներդ մաքուր պահիր տիրոջ արյան շնորհքով։ Հաղթել ենք սատանային գառան արյունով։ Մի հատ կուզեմ տիրոջ տան մեջ բարձր ամեն լսվի։ Հայտնություն 12:11 գրված է. նրանք հաղթեցին նրան գառան արյունով եւ իրենց վկայության խոսքով եւ իրենց կյանքը չսիրեցին մինչեւ իմա։ Լսեք, սատանան այսօր մատի վրա աշխարհը փաթաթում է, բայց երբ տեսնում է մեկին, որ հավատում է արյանը, նա նրանից սարսափում է։ Մենք հաղթել ենք սատանային գառան արյունով Փրկված ենք Աստծո բարկությունից։ Գիտեք, արդեն քանի կետ եմ նշել, 14-րդն է։ Եվ ես համոզված եմ, դուք ավելին ունեք, դուք ավելին գիտեք։ Կետեր, որ պատմում են այն սքանչելիքի մասին, որ արեց այս արյունը, որ մենք հիմա երբ մոտենանք այս արյան բաժակին եւ այս մարմնին, մենք հասկանանք ինչ ենք անում։ Հասկանանք Փրկված ենք Աստծո բարկությունից։ Ռոմայացի 9:5-9
որքան առավել հիմա արդարացած լինելով նրա արյունով մենք փրկվելու ենք Աստծո բարգուցունից։ Սերներ, եկեք աղոթենք, որ Տերը իրականապես ցույց տա, թե ինչ բարգուցունից ենք մենք փրկված, որտեղ մենք շատ հաճախ չենք գիտակցում։ Հասկանում եք, իսկ տեսել եք գետի պես հոսող կրակի լավա, տեսել եք, պատկերացնում եք, այդ գետի պես հոսող կրակի լավան, տեսել եք, որ լավան այսպես բլբլթում է, ու դա կարելի է կոչել լավայի լիճ, կրակով բորբոքված լավայի լիճ, գրված է, նրանք դժողքը մահը գցվեց, կրակ է լճի մեջ, և նրանց տանջանքի ծուխը պիտի բարձանա հավիտենից մինչև, որ արդեն ուզում ես պատկերացնես, արդեն մարմինը ծավերով է բրնում, այդ լավայի մեջ պիտի ապրեն, և պիտի դարապեն, պատճառը մի բան է, անարգեցին արյունը, չավատացին արյունը, արյանը, ոտքի տակ տվեցին արյունը, ոտքի տակ չտաս արյունը, լսիր, դժողքը իրական է, կրակով ու բորբոքված լիճը իրական է, այն կա, այն հեքիաթ չի, այն առասպել չի, և Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ազատել է այդ բարկությունից։ Այդ բարկության բաժակը տրվելու է շատերի ձեռքը, բայց երբ եսպես, եթե ասենք եսպես անցնեն ու բաժակը տան, հասնելու են կեզ, ու բաժակը կեզանից անցնելու է, կեզ չեն տալու այդ ծասումի բաժակից, որ խմես, և դու հասկանալու ես, որ այդ ծասումի բաժակը ինձանից անցավ, որովհետև ես զատիկի գարան արյունի տակ եմ, Հիսուս Քրիստոսի արյունի տակ եմ. Հիսուսը Աստծուց մեր արդարությունն է, առաջի Կորինթացից 1:30-31, որտև նրանով դուք Քրիստոս Հիսուսում, որ դարձավ Աստծուց մեզ համար իմաստություն, արդարություն, սրբություն և փրկություն, ինչպես որ գրված է, նա որ կպարծենա, թող տերոչմով պարծենա, հալելույա։ Հիմա, ժամն է, որ պիտի մոտենանք և հաղորդ լինենք տիրոջ մարմնի ու արյան խորուրդին, հաղորդ լինենք, բայց որպես վերջաբան, ուզում եմ կարդամ առաջի Կորինթացից 5:7-8 խոսքերը, դրա համար դուրս արեք հին խմորը, որպիսի լինեք նոր զանգված, որտև դուք ճշմարտապես անխմոր եք, քանի որ Հիսուս մեր զատիկը մեզ համար զոհվեց։ Դրա համար եկեք տոն կատարենք, ոչ թե հին խմորով կամ չարության ու անիրավության խմորով, հապա անկեղծության և ճշմարտության անխմոր հացով։ Որն է այս խոսքի հորդորը։ Եթե ապրում եք խառնակ կյանք, վերցրեք, խստացած մի մոտեցեք այս սեղանին, եթե խառնակ բաներ կա ձեր մեջ, եթե կա ծածուկ բաներ ձեր մեջ, որ դուք ամեն անգամ այդ ծածուկ բանի հետ շպվելով Աստծու հոգուց առնում եք հանդիմանություն, որ սխալ ես ապրում, բայց շարնակում եք մնալ, վերցրեք այդ խառնակ վիճակը ձեր կյանքից, այդ խամորը վերցրեք ձեր կյանքից, նոր հետո մոտեցեք այս սեղանին։ Եթե չէ, դուք այս սեղանին հաղորդ լինելով խամում եք ձեր դատաստանը, որովհետև չեք որոշում տիրոջ մարմնի իմաստը։ Այն ինչ որ խոսվեց, տիրոջ մարմնի իմաստը որոշելու մասին է, եկեք մոտենանք անկեղծությունով, եկեք հեռացնենք սուտը, եկեք հեռացնենք կեղծիքը, եկեք տիրոջ առջև ուխ տանենք,
Եվ մնանք այդ ուխտի մեջ, որտեղ ուխտի գարան արյունը թափվել է մեզ համար։ Խնդրում եմ կանգնենք ոտքի։